Եղբայր, քիչ եմ իմ կողմ արի, որ նկարի մեջ տեղավորվես։ Ուշ տեղածա։ Ալա պատմիտենան ոնց եղավ։ Մադա տուն, ասի բարև, ասես բարև, դե լույշ բան չեր մանամանել, հավեսով հնձիպ։ Չգիտեն, որ ես իրանց պապամ եմ, ամա թոմես ինչ տավին ձերս, չնաս լավ, կտամ ռիբերին։ Կիչ մա մենձլներ, դեղին գուդայի։ Հլսուս, ես իմ հեռախոս ինչ են զանգում։ Ուետ պային հարցրեց, ոնց եք, պարոն Ջոբս։ Հետ ևինաս գյատ է պես անցովաց շատ տղալի ոսկի գնդակ եմ ուզում ես շան կաղկաղանք ես չարպել, այ ես եմ չարպել, իրան սախալապայ սիլել եմ։ Իվանովիչին պայել էի գիտեիք, բաց իրանից ուրիշին չէի կծելու։ Արանքոն է ձերս կծել։ Արան նայի, Ռիբերին եմ դու սկորումա, լավ մի արա, ճիշտ արա։ Բայց ոնց որ օրիգինալ չի, հա։ Քորիկ ջան, գիտես ինչ կա, քեզ էլ որ ատես մարազանին հետազոտության ենթարկենք, դու էլ դժվար պատվով տակից դուրս գաս։ Գնդակի հետ պետք է վարվես նազանքով։ Բամեր բելաջոյում սենց ուշաստ մեն։ Բարև Զլատան ջան։ Բարև տղա ջան։ Ինչ ես ավտոմատով մաղգալի որ։ Խարը ժամանակներ են տղա ջան, բռնաբարում են, բան են անում։ Քեզիով պտի բռնաբարի ոչ։ Հայ հենց դու էլ կբռնաբար ես։ Ապարաս հանգարց հետևըտ իստերիկա։ Ես մեկը խիա մի քիչ մյուսներից թեթև։ Արա տնգևազ մասիր երկու հոգով են ալնելու։ Տղներք, ասելա, հա, ասելա, հա։ Մենակ թե ոչ արգել մաս պտողին։ Մի հատ լյամին օր խփի մամայի սպիտակ մազերը մատնեմ։ Բայ, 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 մտնում եմ։ Մորս վիտակ մազերը։ Դե կանչի, տես կգա։ Ապ եմ մետ գաս են ասացը տելի ասես ինգիր։ Վայ կուարա, ես եմ եսս մի ամիտ գնած պինտոյին։ Կյանքս տակից ինչ ես հակել, հո պուպուշ մասկերանչիկ։ Վաղվա համար Կոստս հարթուկած պադրաստա, չէ։ Բրատ, մի հատ նենց վահա եղել, ոպշեմ մեր ընկերներից մեկի պապներ մեռել։ Թանգանոց Կոստը կարմիր Կոստի հետ ենք խառնակցրել։ Դա ճիշտ է, որ ձեր երկրում անցկացնում են թափանցիկ և արդար ընտրություններ։ Քարի ճարա։ Հարա ես նկար մեիք։ Իմ խիրուրգ ավելի լավ քան թե քո։ Եկա մարդ է կարա, բավոր տեկով մարդ անսներ։ Հեմ, բաժիշկ, որ լուրջ բան չկա։ Ապեր չգիտեմ, ես ստեղի պլոտնիկն եմ։ Ապեր ինձ էլ մի ասեք, էլի տարիչ շնորավորում, իտեսակ ինձ մեռած եմ զգում։